Իսպաներենում հացին ասում են պան։ Հացին պան են ասում նաև մի քանի ռոմանական լեզուներում։ Հին Հայաստանում եղել է հացի տեսակ, որին նույնպես ասել են պան։ Մոտավորապես ժամանակակից բուլկի հացի նման է եղել։ Պանիրը առաջին իրն է եղել, որը կտրել և դրել են պան տեսակի հացի մեջ։ Եվ հենց այդտեղից էլ առաջացել է պանիր բառը, պան և իր բառերից։ Սա ըստ Հրաչյա Աճառյանի արմատական բառարանի պանիր բառի առաջացման տարբերակներից մեկն է միայն։ Պանիրը հենց նույն պանիր ձևով մի քանի լեզուներում նույնպես օգտագործվում է։ Պանիրը թուրքերեն և ադրբեջաներեն է անցել հայերենից։